Ողջույն, այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս փափուջի տակացուն, որը որ գործում ենք ավելի հաստելով և ավելի հաստ հելունով, գործում ենք 4 համարի հելունով, ես շատ եմ նկատում, որ շատերդ սխալվում եք այս անկյուններում, դրա համար ձեզ ուզում եմ ցույց տալ այս ավելի մեծ տարբերակը, ավելի հաստ թելով տարբերակը, կարելի այդպես ասել, նաև ես հետո ձեզ անպայման նկարը կտեղադրեմ, որտեղ որ գրված կլինի 0-ից մինչև 12 ամսական երեխաների համար, ինչպես է գործում հաստ թելով միայն։ Ես ուրեմն այս գործել եմ սա, ինքը լինում է 8-ից 9 ամսական, 8-ից 9 սանտիմետր մոտապես, 0-ից 3 ամսականի համար, դե սա ձգել եմ, որպեսի 9 սանտիմետրի լինի, մինչև 3, 9 սանտիմետրից արդեն սկսված, դա լինում է 3-ից 6 ամսականի համար, հետագայում արդեն կգործենք սա, ինչպես ենք գործում, այստեղ երևի բանտիկ կավելացնեմ, ինչ-որ նման մի բան, դեռ չգիտեմ, ահա, հիմա նաև սա եմ ուզում ցույց տալ, կրկին գործել եմ նույն չափսով, նայք, այս տարբերակը ավելի հեշտ է, քան նախորդ տարբերակները, քանի որ սա ընդամենը գործում եք, կարելի ասել նույնը ամեն շարքում, նա մի քիչ ուրիշ է այստեղ, ոչ թելով սյուներ եք գործում, կիսացյուներ եք գործում, սա ուրիշ է, իսկ սա գործել եմ այս թելով 50 գրամը 210 մետր, սա մի փոքր ավելի հաստ է եղել, քան սա ավելի նուրբ թել է, և այս նույն, սա դնեմ մի կողմ, և այս նույն շարքից, երևի թե հաջորդ դասերին արդեն կգործենք սա հավաքածու է, դեռ մեկն եմ գործել այստեղ բանտիկով, և սա գլխարկը նույն իր գործվածքով և նաև ծածկոցը նույն իրենց գործվածքով, սա հավաքածու եմ ուզում սարքել, երևի ձեռքի համար ձեռնոցներ որպես, որ չճանգռեն իրենց, ահա, սա, և սա այս կոճակն եմ տեղադրել, ինք ընդամենը այսպես կլոր քարը պատվիրել եմ ալիեքսպրեսից, և բանտիկը ընդհանուր ես եմ զարքել, բավականին հեշտ է, հիմա սա գործելու համար մեզ անհրաժեշտ է 50 գրամը 150 մետր նման թել, կամ ավելի հաստ, բայց ոչ շատ, շատ հաստ թելեր պետք չեն, շատ հաստով արդեն ոչ թե 4-ով պետք է գործեք, այլ 3-ով կամ 3.5-ով. Ես հիմա ձեզ մանրամասն ցույց կտամ, որի համար մեզ անհրաժեշտ է 5 հատ մարկեր, որպեսի ես մանրակրկիտ ցույց տամ, որ այլևս ձեզ մոտ հարցեր չառաջանան, ինչպես պետք է գործենք, սա դժվարանում ենք կամ ոչ. Շատ մանրամասն և դուք էլ կարող եք մարկերներով աշխատել հետագայում, մինչև որ արդեն ավելի վարժ կսկսեք գործել. Ինչպես միշտ չկա, այսա, ուրեմն, հավաքում ենք, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, և գումարած 2, 1, 2, ուրեմն, ընդհանուր հավաքեցինք 11 օղակ, սա վերաբերվում է 3-ից 6 ամսեկանի համար, ես այդպես կնշեմ, հիմա մի փոքր ես մեծն եմ գործում, որպեսի ձեզ համար ավելի պարզ լինի, քանի որ ինքը արդեն շատ փոքր լիներ, մի քիչ
կդժվարանայի բացատրել։ Հիմա վերևից 1, 2 եւ երրորդից թել ենք վերցնում եւ գործում ենք 1 կիսացյուն, տեղադրում ենք մարկեր, որպեսզի չխառնենք, սա մեր առաջին սյունն է, այսպես։ Եվ նույն անցքից եւս 1-ը։ Հիմա այստեղ մնաց մեզ 8 օղակ։ Հաշվենք 2, 4, 6 եւ 8։ 2, 4, 6, 8։ Հիմա հաջորդ 7-ը մեկ, տեղադրում եմ եւս մարկեր, հետո որ բացատրեմ չափսերը, այդտեղ ես կնշեմ ինչու եմ ես հիմա մարկերներ տեղադրում, քանի որ հիմա միանգամից ասեմ, ամեն չափսերի համար մեծանում է ընդամենը այս մեջտեղի թիվը, մնացածը գործում եք նույնը, ինչպես որ գործելու ենք, այդպես գործում եք նույնը, միայն մեջտեղն է փոխվում։ Հիմա այստեղ 7 հատ է մեջտեղում, հետո լինում է 8 եւ ավելի փոքր տարիքի համար լինում է անգամ 4, դա հենց նորածնի համար է։ Դրա համար հիմա առաջինը գործեցինք, տեղադրում ենք մարկեր 1 2 3 4 5 6 եւ 7 7-րդ սյանը կրկին տեղադրում ենք մարկեր։ Ահա, սա մեր մեջտեղինն է, որը անփոփոխ է։ Հիմա այստեղ մնացել է 1 օղակ, այս օղակում գործում ենք 6 թելով կիսացյուն։ Մեկ, 2, 3, 4, 5 եւ 6։ Հիմա շարունակում ենք մեր այս 7 օղակները, այստեղ նայեք երևում են, մեկ, կրկին տեղադրում ենք մարկեր, սա անում եմ, որ դուք հասկանաք, որ այս մեջտեղը միշտ անփոփոխ է, իսկ կողքերը ինչպես ենք մենք ավելացնում անընդհատ, որ ձեզ համար շատ հեշտ լինի։ 1 2 3 4 5 6 եւ 7։ Հիմա այս 7-ում էլ կրկին, հիմա մեզ մարկերները մի փոքր խանգարեն, բայց ոչինչ, ավելի լավ է, որ դուք նորմալ հասկանաք, որպեսի հաջորդ անգամ արդեն նման խնդիր չունենաք։ Եվ այս անցքից գործում ենք 1 եւ 2։ Ահա, հիմա այստեղ մենք ունենք մարկեր, չեմ հանի, հիմա ես այստեղ մի անգամից նայեք, գործում ենք մարկերի օղակից, ահա, հիմա նոր հանում եմ, այսպես ամրացնում ենք իրար ընդամենը, կրկին բարձրանում ենք 1, 2 օղակ,
Նայեք, ունենք այստեղ 2 եւ այստեղ 2 հիմա։ Թել ենք վերցնում 1, տեղադրում ենք մարկերը, որպեսզի չխառնենք, եւ 2 նույն անցքից։ Շարունակում ենք հաջորդ անցքից 1, 2 նույն անցքից։ Այսինքն այստեղ ունենում ենք 4։ Սա չենք հաշվում, այս որ բարձրացել ենք 2, 2։ Հիմա հանում ենք մարկերը եւ գործում մեր 7 կիսացյուները։ 1, 2, 3։ Ես հիմա մի քիչ թույլ եմ գործում, դուք այդքան թույլ պետք է չգործեք։ 4, 5, 6 եւ այստեղ 7։ Ահա։ Հիմա այստեղ ունենք 6 սյուն, ամեն անցքից գործում ենք 2 կիսացյուներ։ Պետք է լինի 12 կիսացյուն։ Եվ վերջինը 1, 2։ Ահա, գործեցինք այս մեր կորը։ Հիմա հանում ենք մարկերը, այստեղ պետք է գործենք կրկին 7 կիսացյուն։ Երեք, 4, 5, 6 եւ 7-րդը։ Ահա, հիմա այստեղ որ նայում ենք, նայեք, կարծես թե 3 սյուն է երևում, 3 հյուսքեր են երևում, բայց մենք այստեղ ունենք 4 սյուներ, որոնցից պետք է ստանանք 8 սյուն, այսինքն 2, 4 այս կողմում է։ Հիմա մենք շարունակում ենք 1 նույն անցքից 2 հաջորդը 1 նույն անցքից 2-րդը եւ այստեղ ոչինչ չենք անում։ Միանգամից ամրացնում ենք, նայեք, մեր մարկերի օղակին, ահա։ Վերջ։ Հիմա կրկին բարձրանում ենք 1, 2 օղակ։ Շարունակում ենք։ Նույն անցքից գործում ենք 1, 2, հաջորդում գործում ենք 1, 2, մյուսում գործում ենք 1, այստեղ գործեցինք 1, հաջորդում 2, 1 եւ վերջին 4-րդում 1 եւ 2։ Հանում ենք մարկերը, գործում ենք մեջտեղի 7-ը, 1, 2, ինձ թվում էլ մարկերի կարիք չկա, սա վերջին շարքն է, 3, 4, բայց տեղադրեմ, լավ, հետո վերջում կհանենք։ Հիմա այս ամբողջ օղակները պետք է լինեն 44 44 օղակ, այս սրանք։ Կարող ենք հաշվելով գործել։ Ուրեմն 2, 4, 6, 8, 10, 11, 12,
Սա վերջին 7-ն է, 13, հիմա 7-ից հետո արդեն մեր 12 օղակն է, այստեղ առաջինը գործում ենք 1, 2, դա եղավ 15, հաջորդում 1 հատ, 16, հաջորդում 1, 2, 17, 18, չէ՞, հաջորդում 1 հատ, 19, հաջորդում կրկին, և ի վերջում հաշվենք, հաջորդում 1, հաջորդ անցքից 1, 2, հաջորդ անցքից 1 հատ, մյուսից 1, 2, այսինքն 1 անցքում գործում եք 2, 1 անցքում 2, հաջորդում 1, 2, 1, 2, 1. Հաջորդում 1, 1, 2, և 1. Պետք է 6 անգամ ունենանք զույգ, ուրեմն, այստեղ մեր 7-րդն է, 1, 2, 3, 4, 5 և 6. Հիմա գործում ենք մեր հաջորդ 7 հատը, 1, 2, 3, 4, 5, 6 և անում ենք, սա մեր 7-րդն է, ահա, մնաց սա, հիմա, հաշվում ենք մեր օղակների քանակը, 2, 4, 6, 8, 10, 12, 14, 16, 18, 20, 22, 24, 28, 32, 34, 36, 38, մեզ մնացել է 6 հատ. Հիմա, գործում ենք, ինչպես որ այստեղ ենք գործել, ավարտել ենք 2 սյուն, 1 անցքից գործում ենք 2 հատ, հաջորդ անցքից գործում ենք 1, սա եղավ 30, 39, 41, հաջորդ անցքից 1, 2, նույն անցքից, և հաջորդից 1, եղավ 44 օղակ, և ինչպես ենք ամրացնում, քանի որ այսպես չեք թողնելու, հա, հետո պետք է վրան կոշիկ ձևավորեք, հանում ենք ետևամասից օղակը վերցնում և անցկացնում ենք, և այստեղ արդեն ամրակար տալիս, ահա, այստեղից արդեն կտրում եք, այստեղից պետք է կտրեք, քանի որ ինքը մեջտեղում չի, ինքը մի քիչ էս կողմա, մեջտեղից կտրում եք, հետո նոր շարունակում եք մեջտեղից գործել, եթե պետք է գործեք փափուջ, ահա, նայք, ոչ մի դժվարություն չկա, բացարձակ, եթե աշխատեք կրկին մարկերներով, 1-2 արդեն առանց մարկերի կարող եք աշխատել, ընդամենը պետք է հաշվարկեք, ուղղակի էստեղ, եթե նայեք էստեղ 2-ից հետո 1 է գալիս, էստեղ պարտադիր պետք է հաշվարկը ունենաք այս հատվածի, որպեսզի չխառնեք, միգուցե 2-ից հետո մտածեք արդեն պետք է 7 հատը գործեք, և էստեղ արդեն 1 թել ավելանա, բավականին հեշտ և արագ, հիմա ես ձեզ ցույց կտամ մնացած չափսերը, ինչպես եք գործում, քանի օղակ պետք է ունենակ ամեն չափսերի համար, և ավարտենք արդեն,
Հիմա մի քիչ մեծ է եղել, որովհետև թույլ եմ գործել, նայեք, ինքը մի քիչ մեծ է, բայց եթե գործում եք նման թելով, կարող եք, եթե ուզում եք գործել նույնից բասանոշկա, երկու օրինակ եք տեղադրում, նաև կարող եք մեջը տեղադրել հաստ ֆետեր կամ ինչ որ իր, որը որ շատ չի այսպես ծալվի եւ կլինի սովորական բասանոշկա, բայց քա արդեն լվանան, լավ կլինի որ ինչ որ պլաստիկներից լինի կամ հատուկ այդպես վաճառում են կոշիկի մեջի համար, անգամ AliExpress-ում էլ կա։ Ահա այսքանը, հետո արդեն սրանք հանում եք, վերջ։ Ահա, սա չափսերն են, 0-ից 12 ամսեկանի համար, սա 4-րդ համար, և հիմա, այստեղ 0-ից 1 նորացնի համար է, կարելի ասել 0 է, ոչ թե անգամ 1, 8 սանտիմետր է, այստեղ գրել եմ այս ինչերով, այդպես ամերիկայում են ավելի շատ լինում, հավաքում ենք 6 օղակ, հիմա ես հետևում այստեղ 6, հավաքում ենք 6 օղակ, 6, 7, 9, 11, 13 օղակ, պլուս 2, հա, պտտելու համար, հիմա մեկ րոպե, ահա, այստեղ նշեցի 2-ներ, ուրեմն 6-ը, սա է 6 օղակ, պլյուս 1, 2 և արդեն պտտվում եք, հիմա մենք հավաքեցինք 11 օղակ, չէ, դա ոչ թե վերաբերվում էր սրան, այլ վերաբերվում էր սրան, 10, 9-ը պետք է հավաքենք, չեմ նայում, 9-ը պետք է հավաքենք, 9-ը պետք է հավաքենք, հավաքեցինք 11, 11 օղակ, և արդեն շարունակում ենք գործել, այստեղ գրեմ, որ 8 օղակ, այսպես, 9 օղակ, 11 օղակ, 13 օղակ, և 15 օղակ, այսպես օղակներ, սա այս թվերը մեր մեջտեղի թվերն են, այսինքն մեր այս 7-ը, 2, 4, 6, 7, այս է, 2, իմա, սա 7 է, հետո 5, օրինակ էստեղ, 5, 4-ը, 4-ը երբ որ արդեն պետք է գործեք, 4-ը դա նորացնի համար է, երբ որ ոտքերը այսքան փոքր են, դա արդեն 4-րդ համարն է, և հետո 9-ը, 11 արդեն մի քիչ ավելի մեծ են, դա մեջտեղի թվերն են սա, և սա արդեն ընդհանուր վերջին օղակները, քանի օղակ է, արդեն ամբողջությամբ սա է, հիմա նայեք, հաջորդում սա կարող եք նկարել, այսպես պահեմ, նկարեք, և սա, մենք գործել ենք սա, 9 օղակ ենք հավաքել, այսինքն պլյուս 2-ները, պլյուս 2, պլյուս 2, դա պտտելու համար է, հավաքել ենք 6 օղակ, սա անկյուններին է, այս 1 և այս անկյուններինը, և արդեն այստեղ նշել եմ 0-ից 1 ամսեկան, պետք է լինի 38 օղակ վերջում, ամբողջությամ պետք է լինի 38, 40, 44, այսպես ամբողջությամ, եթե հաշվում եք, սխալ թիվ եք կազմում, ապա ինքը արդեն սխալ կլինի, եթե ես ձեզ հետագայում ցույց տամ փափուճներ, որը որ պետք է բարձրանաք, դա արդեն սխալ կլինի, հաշվարկը սխալ լինելու դեպքում արդեն փափուճը չեք ստանա, և այսպես սա մեջտեղիններն են, որոնք որ ես տեղադրել էի մարկերներ, ահա, այսպես, սա էլ ոչ մի բարդություն չկա, սա էլ կարող եք նկարել, ձեզ մոտ պահել, ահա, այսքանը հուսով եմ հասկանալի բացատրեցի,
հաջորդը արդեն կգործենք միասին փափուճները։ Այսօր այսքանը, պակաս։